Եթերում Ստեփանավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես մայիսի 1-ը աշխատանքի եւ աշխատավորների միջազգային օրն է, այն նշվում է աշխարհի 142 երկրում։ Առաջին անգամ այն նշվել է 1890 թվականին։ Օրվա կապակցությամբ ուղերձը հղել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Սիրելի ստեփանավանցիներ, ջերմորեն շնորհավորում եմ մայիսի 1-ի աշխատավորի օրվա կապակցությամբ։ Պետք է խոստովանենք, որ մեր քաղաքում էլ, ինչպես հանրապետության մյուս մեծ ու փոքր համայնքներում, լուրջ խնդիր է աշխատատեղերի բացակայությունը, բայց եւ չենք կարող չնշել, որ այդ խնդրի լուծման ուղղությամբ մեծ ջանքեր են գործադրվում, իսկ այդ ջանքերի արդյունավետությունը կախված է նաեւ աշխատանքի կարիք ունեցող քաղաքացիների ակտիվությունից եւ պատրաստակամությունից։ Այս գլոբալ խնդրի կողքին մեծ է նաեւ աշխատավոր ու ստեղծագործ ստեփանավանցիներ, ավանցիների թիվը, որոնց համար մայիսի 1-ը հիրավիտոն է։ Ուստի մաղթում եմ ձեզ աշխատանքային հաջողություններ ու վերելքներ, ձեր ջանքերն ու եռանդը թող մշտապես ծառայեն մեր քաղաքի ու երկրի զարգացմանը, հանուն մեր եկող սերունդների։ Չեմ կարող չանրադառնալ սահմանում տիրող իրավիճակին եւ թշնամու սանձազերծած ռազմական գործողություններին, որը խաթարում է մեր խաղաղ ապրելու եւ աշխատելու իրավունքն ու հնարավորությունը։ Ուստի մաղթում եմ գլխավորապես խաղաղություն մեր երկրին, որպեսզի կարողանանք աշխատել ու ստեղծագործել գրանցել առաջընթաց բոլոր ոլորտներում։ Շարունակենք լինել միասնական ու համախմբված։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Շարունակում ենք թողարկումը։ Լորոփող մարզպետ Տիգրան Բադոյանը Ստեփանավանի քաղաքապետ Արնում խորհրդակցությունը անցկացրել Ստեփանավանի տարածաշրջանի համայնքապետերի մասնակցությամբ։ Ներկա է եղել նաև Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է կատարվել սեփական եկամուտների հավաքագրմանը, նշվել է, որ պետք է ամեն ինչ անել 100% հավաքագրման ցուցանիշին հասնելու համար։ Խոսվել է նաև պետության կողմից մատչելի գներով տրամադրվող դիզվառելիքի մասին։ Լորոփող մարզպետը պատասխանել է համայնքապետերի հարցերին։ Կարապետյանների ընտանիքի կողմից ծննդամթերք են ստացել սահման մեկնած կամավորների ընտանիքները։ Լոռումարզից սահման գնացած կամավորների թիվը հասնում է 200-ի, այդ թվում մեծ թվով ստեփանավանցիներ։ Անցած շաբաթ ստեփանավանցի կամավորների ընտանիքների անդամները ևս աջակցություն են ստացել։ Ըստ էության, այդ ընտանիքների հիմնական կամ միակ կերակրողը, աշխատող ձեռքը մեկնել է պաշտպանելու հայրենիքը։ Ուստի առաջանում է տրամաբանական անհրաժեշտություն լինել այդ ընտանիքների կողքին։ Այլ թեմա՝ Art Music հանրապետական փառատոնի մասնակիցները Ստեփանավանի մշակույթի եւ ժամանցի կենտրոնում արժանացել են ուշադրության։ Միջոցառումը ուղեկցվել է շնորհավորագրերի հանձնմամբ եւ մշակութային համարներով։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Երևանի Կոստանդին Մարանջանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճում կայացավ Art Music արվեստի հանրապետական 7-րդ մրցույթ փառատոնը։ Փառատոնին մասնակցեցին Հայաստանի բոլոր մարզերից 600-ից ավելի երեխա, որոնցից 300-ը դարձան մրցանակակիր։ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում հավաքվել էին մարզի բոլոր մասնակիցները։ Վերջիններիս համար կազմակերպվել էր միջոցառում, որի ընթացքում Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի կողմից մասնակից բոլոր մշակութային կենտրոնների սաները պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Միջոցառմանը ներկա էր նաև Լոռուփող մարզպետ Տիգրան Բադոյանը, ով մարզպետ Արթուն Ալբանդյանի կողմից շնորհակալագիր հանձնեց Ստեփանավանի արվեստի դպրոցի տնօրենի պաշտոնից վաստակած հանգստի անցած Ամալիա Բարսեղյանին։ Մարզպետի կողմից շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև մրցույթին մասնակցող մշակութային կենտրոնները։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի կողմից էլ Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնը, արվեստի դպրոցը, Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան և Կոմիտասի անվան արվեստի դպրոցները, Շահումյան համայնքի մարզամշակութային համալիրն ու Թումանյանի մանկական արվեստի դպրոցը մարզի պատիվը բարձր պահելու համար պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Art Music արվեստի 8-րդ մրցույթ փառատոնը կկայանա 2017-ի մարտին։ Հայտերի ընդունման վերջնաժամկետն է 2016 թվականի դեկտեմբերի 1-ը։
Սպորտլանդիա Ստեփանավանում հանրակրթական դպրոցների 5-ից 6-րդ դասարանի աշակերտների միջև անցկացվող այս սպորտային իրադարձության այս անգամ մասնակցել են 5 դպրոց. Ստեփանավանի առաջին, երկրորդ, 6-րդ, Կուրթանի և Կատնախբյուրի դպրոցները։ Առաջին 3 տեղերը զբաղեցրած դպրոցների ներկայացուցիչները պարգևատրվել են քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի պատվոգրերով և գավաթներով։ Գլխավոր մրցանակը բաժին է հասել Ստեփանավանի երկրորդ դպրոցին, որն էլ կմասնակցի մարզային փուլին։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։